Հունվարի 4-ին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը մի քանի փոփոխություններ է կատարել կառավարության կազմում։ Օրինակ, Մաս Իսմայելյանն ազատվել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնից, իսկ մեկ այլ հրամանագրով Դավիթ Բաբայանն է նշանակվել նույն պաշտոնում, ազատվելով Արցախի Հանրապետության նախագահի խորհրդականի պաշտոնից։ Ստորագրված մեկ այլ հրամանագրով Արամ Բաղդասարյանը ազատվել է Արցախի Հանրապետության ֆինանսների նախարարի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ, իսկ Գրիգորի Մարտիրոսյանը նշանակվել է Արցախի Հանրապետության ֆինանսների նախարար, ազատվելով պետական նախարարի պաշտոնից։ Պատերազմից առաջ ևս եղել էին պաշտոնակություններ և նշանակումներ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի դեկտեմբերի 2-ի հրամանագրով Միքայել Վիրապյանը ազատվել էր Արցախի աշխատանքի սոցիալական և բնակարանային հարցերի նախարարի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ։ Այդ պաշտոնում նշանակվել էր Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Մանե Թանդիլյանը։ Նոյեմբերի 16-ին Սամվել Բաբայանը ազատվել էր Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի Քարտուղարի պաշտոնից իր դիմումի համաձայն, իսկ նախագահի մեկ այլ հրամանագրով Սիրան Ավետիսյանը ազատվել էր Արցախի Հանրապետության արդարադատության նախարարի պաշտոնից կրկին իր դիմումի համաձայն։ Իսկ ահա դեկտեմբերի 30-ի հրամանագրով Լուսինե Ղարախանյանը նշանակվել է Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար, իսկ դեկտեմբերի 29-ին Գևոր Գրիգորյանը նշանակվեց Արցախի Հանրապետության հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի նախագահ, մինչև 2022 թվականի հուլիսի 12-ը պաշտոնավարման ժամկետով։ Դեկտեմբերի 28-ին Աշոտ Բախշյանը նշանակվեց Արցախի Հանրապետության էկոնոմիկա և գյուղատնտեսության նախարար, իսկ դեկտեմբերի 24-ին Արտակ Բեկլերյանը նշանակվեց նախագահի աշխատակազմի ղեկավար, ազատվելով Արցախի ՄԻՊ-ի պաշտոնից։